Անուն Հօր եւ Որդւոյ եւ Հոգւոյն Սրբոյ, ամէն։ Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ ի հայրենիս եւ ի սփիւռս, Քրիստոսի Սուրբ Յարութեան ցնծագին աւետիսով եւ աստուածային շնորհների հայցով բերում ենք ամենքիդ հայրապետական մեր սերը, օրհնութիւնն ու բարեմաղթանքները։ Փրկչի Սուրբ Յարութեան տօնը հռչակումն է մահուան հանդէպ կեանքի յաղթանակի։ Յաղթանակ, որի համար Աստուածորդին իր անձը զոհաբերեց։ Յաղթանակ, որը հաստատուեց որպէս մարդկութեան հանդէպ աստուածային սիրո լուսաշող վկայութիւն։ Մեր Տէրը հալածուեց, չարչարանքների ենթարկուեց, խաչուեց եւ մահը ճաշակեց։ Աստուածորդու անձնազոհութեան վշտագին իրողութեան հանդիման, ինչպէս վկայում են աւետարանիչները, Տիրոջ աշակերտներին ու հետեւորդներին համակեցին վհատութիւնն ու անվստահութիւնը։ Մահուան թուացեալ յաղթանակի տագնապի մէջ, սակայն, մշտավառ յոյս, զօրութիւն ու ոգեշնչում դարձաւ Քրիստոսի թափուր գերեզմանից հնչող Սուրբ Յարութեան հրեշտակաձայն աւետիսը։ Չէ աստ, այլ յարեաւ։ Այս ցնծալի աւետիսը արդարեւ յաղթերգն է Քրիստոսի փրկչական առաքելութեան։ Մեր Տէրը Յիսուս Քրիստոս իր հրաշափառ յարութեամբ կեանքն ազատագրեց մահուան շղթաներից, փրկութեան լոյսը ծագեցրեց աշխարհում եւ իրեն հաւատացողներին ժառանգորդ դարձրեց յաւիտենական կեանքի եւ երկնքի արքայութեան, ըստ իր կենարար խոստման. «Ով հաւատում է ինձ, թէպէտ եւ մեռնի, կ'ապրի»։ Տիրոջ փրկչական առաքելութիւնը եղաւ չարի դէմ բարու, խաւարի դէմ լոյսի, մահուան դէմ կեանքի պայքար, որ պսակուեց յարութեան փառապանծ յաղթանակով։ Ո՞ւր է, մահ, քո յաղթութիւնը, ո՞ւր է, գերեզման, քո խայթոցը։ Քաջալերուած բարձրաձայնում է առաքեալը։ Աստուածորդու յարութեամբ աշխարհի առջեւ բացւում է յաւիտենութեան եւ փրկութեան ճանապարհը, եւ երկրաւոր իրականութիւնը սահմանաւորից ընդարձակւում է դէպի անսահմանը, դէպի երկնայինը։ Սիրելի բարեպաշտ հաւատաւոր զաւակներ, Քրիստոսի Սուրբ Յարութեամբ յիրաւի վերափոխւում է մարդկութեան պատմութիւնը, բացայայտւում է կեանքի իմաստը։ Յարութեան շնորհը փրկութիւն է պարգեւում բարի, արդար եւ հաւատաւոր կեանքի համար։ Տիրոջ հետեւորդներին արժանացնում աստուածային առատ օրհնութիւնների ու բարիքների, ուրախակից դարձնում երկնայիններին եւ մասնակից հավերժական երանության անանց բերկրանքին։ Տիրոջ փրկարար կամքին հակառակ չար ու մեղսալի ընթացքը, սակայն, դատապարտությունը եւ հավիտենական պատիժ անվերջանալի տանջանքների մեջ։ Այսօր, ցավոք, ականատեսն ենք կործանարար դրսևորումների աշխարհի տարբեր կողմերում, որտեղ մոլեգնում են անարդարություններ, ատելություն ու թշնամանք։ Պատերազմն ու ավերածությունները, մահն ու սովը, ահասարսուռ արհավիրքներ են սփռում, խեղում մարդկային կյանքեր, թշվառության մատնում բազմահազար ընտանիքների, քաղաքական, տնտեսական ու ռազմական հակամարտությունների հորձանուտում ոտնահարվում են ազգերի ու պետությունների իրավունքներ, անտեսվում խղճի եւ բարոյականության արժեքներ, ավերվում հոգեվոր, մշակութային, համամարդկային ժառանգություն։ Այս փոթորկահույզ իրավիճակում տառապող մարդկությունը տենչում է խաղաղություն, փափաքում աղետների ու բռնությունների ավարտ, համերաշխություն ու երջանկություն։ Աշխարհաքաղաքական ներկա տագնապալի զարգացումների պայմաններում ազգային ու հայրենական մեր կյանքը եւս գտնվում է լրջագույն հիմնախնդիրների առջեւ։ Անվտանգային մարտահրավերների հետևանքով ստեղծված բարդ կացությունը առավել ծանրանում է ներքին պառակտումներով ու ճգնաժամային նոր իրավիճակներով։ Մտահոգիչ են նաև մեր իրականության մեջ չդադարող մերժելի գործողություններն ու արշավները, ընդդեմ ազգային եւ քրիստոնեական մեր ինքնության ու անցյալի։ Հավաքական մեր հիշողության մեջ որպես բաց վերք է շարունակում մնալ 20-րդ դարասկզբին 110 տարի առաջ Օսմանյան կայսրությունում իրագործված հայոց ցեղասպանությունը, որի չփարատվող ցավը խորանում է այդ սոսկալի ոճրագործությունը կասկածի տակ դնելու կամ ժխտելու դատապարտելի փորձերով եւ աշխարհում տեղ գտնող նոր ցեղասպան գործողություններով։ Ոճրագործ այդ դրսևորումներից էր վերջերս մեր ժողովրդի նկատմամբ իրականացված եղեռնագործությունը, Արցախի բռնազավթումը եւ Արցախի մեր ժողովրդի բռնի տեղահանությունը հայրենի հողից։ Մենք, սիրելի ժողովուրդ հայոց, Տիրոջ հարության շնորհի ժառանգներն ենք եւ այդ անխախտ հավատով ի զորու ենք մեր տառապանքներն ու կորուստները վերափոխելու ազգային վերածննդի, հավատարիմ մնալով տերունավանդ պատգամներին, անսակարկ սեր ու նվիրում դրսևորելով մեր ժողովրդի եւ հայրենիքի հանդեպ։ Հայրապետական մեր հորդորն է ազգի շահը վեր դասել անձնական ու խմբակային նկրտումներից, պարտադրվող հայրենավնաս քայլերից։ Մերժենք մեր կյանքից կեղծիքն ու սուտը, իսպառ հեռու վանենք ազգակործան բարքերն ու արարքները։ Մեր անցեալը, պատմական յիշողութիւնները նսեմացնող ու արժեզրկող, մեր ապագան վտանգող խօսքերն ու գործերը։ Համախմբուենք մեր հաւատքի, ինքնութեան, արժէքների, պատմութեան, մեր պետութեան եւ ապագայի համընդհանուր տեսլականի, այն ամենի շուրջ, ինչը նուիրական է, ինչը միաւորում է մեզ ամենքիս որպէս ազգ ի Հայաստան եւ ի Սփիւռս։ Միաբանութիւնն է մեր ազգի հզօրացման եւ արժանապատիւ կեանքի վերականգնման ամուր եւ յուսալի հիմքը։ Արդ, լինենք միաբան ու միասնական, համախոհութեամբ եւ մեր ողջ ներուժի գործադրումով դիմագրաւելու մեզ պատուհասած փորձութիւնները, ողբերգութիւններն ու դժուարութիւնները կը դադարեն, եթէ ապրենք յաւիտենական կեանքի համար։ Ամէն օր Փրկչի օրինակով խաւարի մէջ լինենք լոյսի ջահակիրներ, լինենք մարտիկներ ընդդէմ անարդարութեան ու չարիքի։ Մեր ազգի ու հայրենիքի վերառնումը նաեւ իրական դարձնենք նոր զաւակների ծնունդով եւ մատաղ սերնդի արժանաւոր կրթութեամբ ու դաստիարակութեամբ, ապահովելով հայութեան յարատեւ ընթացքը դէպի գալիքի յուսառատ հորիզոններ։ Մեր ժողովուրդը, որ Փրկչին ապաւինած աւերներ ու նախճիրներ է յաղթահարել, չի կարող այսօր յանձնուել ու տրուել մահին, այլ պիտի լինի կրողը յարութեան յոյսի ու շնորհի, աննկուն ոգով եւ անխախտ հաւատով, միշտ ազդարարելով. Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Քրիստոսի յարութեան կենսապարգեւ այս աւետիսով մեր ողջոյնն ենք բերում մեր Սուրբ Եկեղեցու նուիրապետական աթոռների գահակալներին, Արամ Առաջին Մեծի Տանն Կիլիկիոյ Կաթողիկոսին, Երուսաղէմի հայոց պատրիարք Նուրհան արքեպիսկոպոս Մանուկեանին, Կոստանդնուպոլսի հայոց պատրիարք Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանին, քոյր եկեղեցիների հոգեւոր պետերին, մաղթելով գահակալութեան արդիւնաւոր եւ արեւշատ տարիներ։ Հայրապետական մեր օրհնութիւնն ու բարեմաղթանքներն ենք յղում նաեւ մեր Սուրբ Եկեղեցու ողջ հոգեւոր դասին եւ համայն հաւատաւոր մեր ժողովրդին։ Տիրոջ սէրը, օգնականութիւնն ու ողորմութիւնը թող պահապան լինեն ազգիս ու հայրենեաց։ Սուրբ Յարութեան այս լուսաշող առաւօտ, սիրելի բարեպաշտ ժողովուրդ, աղօթենք միասին առ յարուցեալ Քրիստոս, աշխարհի, մեր ժողովրդի եւ հայրենիքի խաղաղութեան, ապահովութեան ու անվտանգութեան համար։ Մեր հայցն է, որ յարութեան կենսանորոգ շնորհները վերափոխեն մարդկութեան կեանքը բարութեամբ, արդարութեամբ ու համերաշխութեամբ։ Թող աստուածային երկնառաք պարգեւներով գօտեպնդուի մեր ազգը, յաղթահարի բոլոր առկայ նեղութիւններն ու դժուարութիւնները եւ կերտի նորանոր նշանակալի ձեռքբերումներ ի զօրացում եւ ի փառս մեր հայրենիքի եւ ի յաւէտ պայծառութիւն համայն հայութեան այսօր եւ միշտ եւ յաւիտեանս։ Ամէն։ Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Շնորհք եւ սէր Տեառն մերոյ Յիսուսի Քրիստոսի եղիցին ձեզ եւ ընդամենեսեան։ Ամէն։